շնորհում են մեր բոլոր փոքրիկներին, տակ մեծերին էլ, տակ դակ իրանց հետերին, տակ ամանորյա, տակ տոների, մեկ էլ տակ Սուրբ Ծնունդի կապակցությամբ։ Մաղթում եմ բոլորին առողջ տարի, գալիք տարի, բոլորին երջանկություն։ Շնորհավորում եմ իր հայ ժողովրդին, գալիք նոր տարվա կապակցությամբ, պատրաստվել եմ ամեն ինչով։ Շնորհավոր լինի բոլորի նոր տարին, երջանիկ լինեն, ուրախ, առողջ, ինչ ասեմ, մի քիչ հոգսից թեթևանա։ Ուզում եմ շնորհավորել գալիք նոր տարին, ես Սուրբ Ծնունդը բոլոր վանաձորցիների եւ ընդհանրապես բոլորիս, ամենաառաջինը ուզում եմ, որ անկախությունը եւ ազատությունը մեր պահպանենք ու զինվորներին քաջ առողջություն ու բոլորի սրտերում ու տներում թող մենակ ուրախությունը հարատև լինի։ Քանի որ բոլորս համախմբում ենք, չգիտեմ, սենց անցու դարձը, ամեն ինչ եփում ենք մեծ ուրախությամբ, տոնում ենք ամանորը ու հա շատ եմ սազում ամանորին։ Շնորհավորում ենք բոլոր վանաձորցների ամանորը։ Շնորհավորում եմ բոլորի նոր տարին, ցանկանում եմ բոլորին առողջություն, հաջողություն, Աստված բոլորի հետ։ Շնորհավորում եմ Վանաձորի մեր բնակիչներին, թող հնարավորին չափ ուրախ դիմավորեն, փորձում ենք լավատես լինել։ Խաղություն եմ ցանկանում իր հայ ժողովրդին առաջին հերթին եւ առողջություն։ Իսկ ամենացածը կարելի հաղթահարել, լավատես լինելով հաղթահարել։ Փորձեմ փոքր գնումներով ուրախ դիմավորել, ինչպես մեր հայկական ընտանիական տոն որպես։ Շատ եմ սիրում նոր տարին, միշտ պատրաստվում եմ։ Շնորհավորում եմ բոլոր մարդկանց եւ ցանկանում եմ, որ բոլորի երազանքները կատարվեն։ Երեխաները ոգևորվում են, ուրախանում են ձմեր պապի գալով, նոր հույսերով, նոր երազանքներով նոր տարի ենք մտնում։ Շնորհավորում եմ բոլորի նոր տարին, ցանկանում եմ այս տարի, որ կատարվի բոլոր ցանկությունները ու բոլորը այս տարի լինեն բարի, ուրախ եւ երջանիկ։ Ցանկանում եմ բոլորին խաղաղություն, ապրել խաղաղ երկրի տակ։ Պոզդրավլյայեմ վանաձորցիներին Սնովում գոդում։ Եմ երկու փայտեցի առանց պայտի ուսանձի, այնտեղ են ինձ մանածում ու նստում է առաջյում։ Որնա։ Դահոգները։ Շնորհավոր ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Շնորհավոր ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Շնորհավորում եմ բոլորի նոր տարին, ցանկանում եմ ուրախ նոր տարի, երջանիկ լինեն։ Շնորհավորում եմ բոլորի ամանորը եւ Սուրբ Ծնունդը, թող բոլորը այս ամանորը ուրախ անցկացնեն։ Շնորհավոր ձեր նոր տարին, թող երեխաները ապրեն երջանիկ։